Աստագորատերտի Փյունիկ սրահի մեջ բացումը գադարվեցավ Համասկայինի Թորոս Ռոսլին երբարվեստի դպրոցի սաներուն ընտացիկ տարվան ամավերջի ցուցահանդեսին, որոնց ընտացիկին ցուցադրության թրված են Թորոս Ռոսլինի 109 սաներուն եւ սանուիներուն գործերը։ Բացման խոսքը արդասանեց երբարվեստի դպրոցի ինքեղարվեստական պատասխանատու Հրաչ Այնթեբլյան, որ ցուցահանդեսը համարեց աշակերտներուն դարեգան աշխատանքը արժևորող լավ արիթմը։ Լուսի Գաֆարյան խոսք արավ Համասկայինի ինքեղարվեստի դպրոցներու խնամակալության անունով եւ առաջին հերթին նշեց ծնողներուն թերը, իրեն ծավակներուն ցիրքերը հայտնաբերելու եւ զարգացնելու գործի մեջ։ Անհույս այդնեց, որ աբակային այս սաներեն եւ սանուիներեն հարաճանան մեծ անուններ։ Այս առիթով իր սրդի խոսքը փոխանցեց քաղաքնագարի Չարություն Թորոսյան, որ հիշեցուց թե 1980-ական թվականներուն Լևոն Շանտ Գետրոնի նստեցման օրերուն գարմեց հավատք, թե աբակային գետրոնի մեջ հասակ նետած դղակ անուններ պիտի դառնան։ Եվ ահա 30 տարի հետ կունեցան կանուններ, ինչպես Գրիգոր Սակայան եւ Մոսի Գյուլոյան, որոնք Վենետիկ մեկնեցան իրենց ուսումը գադարելա կորձելու համար։ Աշակերտական այս ցուցահանդեսը բաց պիտի մնա նաեւ այսօր մինչեւ երեգոյան ժամը 7:00-ը։